շատ ուրախ եմ, որ ձեզ հանդիպեցինք, զնայի զրուցենք ձեր նորությունների մասին, ստեղծագործական ինչ է սպասվում եւ առհասարակ ձեր գործունեության ինչով եք այս պահի զբաղված։ Շատ զբաղված եմ, միշտ ճամփորդում եմ, կյանքումը շատ բան չի փոխվել, միշտ գործնական, սպասեք շուտով նոր տեսալովակ կտեսնենք։ Իսկ համագործակցությունները նոր արդյոք սպասում են դուետներ։ Չէ, դուետ չի սպասվում։ Նոր ոչ, նոր ասելիք ավելի շատ։ Իսկ ինչ ոչ մասին է խոսքը։ Մի փոքր ավելի չակերտները բացենք, եթե հնարավոր է։ Չեմ բացի։ Թող մնա անակնկալ, ավելի հետաքրքիր կլինի։ Մենա համեր կեղել է նոր, սպասեք նորություններ շատ կլինեն, կարծում եմ, որ հույս ունեմ, որ կհավանեք։ Շատ լավ, ես կուզենայի նաև անդրադառնանք մեր երկրի ներկայի իրավիճակին։ Չէ, քաղաքական չեմ կարող խոսալ։ Շատ շնորհակալ եմ ձեզ։